Լաչինի միջանցքը հիմա արդեն պաշտոնապես փակվել է Ադրբեջանի կողմից, Նիկոլ Փաշինյան։ Արևմուտքը ձախողել է հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում ազնիվ միջնորդի դերը, Մարիա Զախարովա։ Արտգործնախարարությունը հաստատում է, Միրզոյան Բայրամով հանդիպում անցկացնելու պայմանավորվածություն կա։ Արցախի նախագահը ՌԴ խաղաղապահ զորակազմի նորանշանակ հրամանատարի հետ քննարկել է Արցախի ապաշրջափակման հարցը։ Հայաստանում կալանավորված ադրբեջանցի զինծառայողները պահման վայրից և պայմաններից դժգոհություն չունեն, ՄԻՊ։ Հայաստանի պատմության մեջ երբեք չի եղել ամիս, երբ պետ բյուջե մուտքագրվի 295 միլիարդ դրամ, Նիկոլ Փաշինյան։ Արտերկրում գտնվող Թուրքիայի քաղաքացիները սկսել են քվեարկությունը։ Էրդողանը տեսակապով մասնակցել է Թուրքիայի առաջին ԱԵԿ-ի միջուկային վարելիքի լիցքավորման արարողությանը։ Ամերիկան կպաշտպանի Հարավային Կորեան հնարավոր միջուկային սպառնալիքներից։ Եվրախորհուրդը կողմ է քվեարկել կառույցին Կոսովոյի անդամակցության գործընթացը սկսելուն։